Իրավաբան ուսանողների համար նախատեսված փաստաբանություն, ներկավիճակ և զարգացման հեռանկարները Հայաստանի Հանրապետությունում 10-րդ հոբելյանական գիտաժողովի հաղթողներն արդեն հայտնի են։ Այս տարի գիտաժողովի խորագիր էր ընտրվել իրավաբանական ընկերություններ Հայաստանի և արտասահմանի փորձ զարգացման միտումները։ Ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս այն կազմակերպվել էր Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի, Հայաստանի իրավաբանական հիմնադրամի և Legal Alliance իրավաբանական գրասենյակի կողմից։ Գիտաժողովի հաղթող ճանաչվեց հայ-ռուսական սլավոնական համալսարանի 2-րդ կուրսի ուսանողուհի Յանդյան Մարգարիտան։ Նա իր ձեկությում անդրադարձել է, թե որքանով են իրավաբանական գրասենյակները նպաստում փաստաբանական գործունեության զարգացմանը։ Փաստաբանական գործունեություն ծավալելու կազմակերպային իրավական ձևերին հոնորարի գանցման մեթոդը, փաստաբանական գրասենյակի դերը փաստաբանի վարկակցի կանոնների զարգացման և զարգացման համար։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահ Ժյուրի անդամ Կարեն Զադոյանը նախորդ տարիների համեմատ մասնակիցների գիտելիքների բարելավման աճ է նկատում։ Իրավաբանի մասնագիտական կայացման գործում գիտաժողովը մեծ դեր ու նշանակություն ունի, իսկ մասնագիտական գիտելիքները հետզհետե բարելավում են, լավանում են և ավելի խորությամբ են մեր ուսանողները սկսել ուսումնասիրել նյութը և իրենց զեկույցները պատրաստել և քննադատական մոտեցումներ ներկայացնել և զարգացման ուղիներ նախանշել։ Հաղթողներին ընտրելիս ժյուրի անդամներն առաջնորդվել են հստակ սահմանված չափորոշիչներով, հաշվի են առնվել օրենսդրական նյութերին տիրապետելը, դրանց ճիշտ կիրառելը, ժամանակի կառավարումը եւ այլն։ Երկրորդ տեղին արժանացած մասնակիցը Եվրոպական կրթական տարածաշրջանային ակադեմիայի 2-րդ կուրսի ուսանողի Ռուզաննա Գզիրյանն է։ Առաջին անգամն էր, որ մասնակցում եմ նման մրցույթի, սպասում էի, որ կանցնեմ բանավոր փուլ, բայց որ մրցանակային տեղ կզբաղեցնեմ, չէի սպասում։ Խոսել եմ իմ ձեկուցիչ շրջանակներում իրավաբանական ընկերությունների, նրանց կառավարման հիմնախնդիրների մասին, թե կոնկրետ որ գործոններ են ազդում դրանց զարգացման վրա։ Ազգային ժողովի նախագահի գլխավոր խորհրդական Վրեժ Գասպարյանը տարիներ շարունակ եղել է գիտաժողովի ժյուրիի անդամ, նա մասնակիցների այսօրվա պատրաստվածությունը գնահատեց բավարար։ Մենք կփորձենք հիմա որպես նախաձեռնողներ որոշակի մոտիվացիա ստեղծել, որպեսզի մյուս անգամ արդեն նրանք ավելի պատրաստված, ավելի այսպես խորությամբ, ավելի զգոնությամբ ներկայացնեն իրենց կողմից պատրաստված թեմաները։ Ժյուրի անդամները դժվարությամբ են ընտրել հաղթող մասնակիցներին, քանի որ լավ ներկայացված աշխատանքները շատ են եղել։ Գիտաժողովի կազմակերպիչ փաստաբան Սյուզաննա Սողոմոնյանի խոսքով միջոցառման կազմակերպումն արդեն ավանդույթ է դարձել։ Այն ունի հանրապետական բնույթ, կարող են մասնակցել ինչպես Երևանյան, այնպես էլ Հայաստանի տարբեր մարզերի բուհերի իրավագիտության ֆակուլտետի ուսանողներ։ Միջոցառման հիմնական նպատակն է խրախուսել իրավաբան ուսանողների կողմից հետազոտությունների ուսումնասիրությունների կատարումը, հասկանալ, թե ինչ խնդիրներ են առկա դաշտում, ինչ օրենսդրական բացեր կան, հա, և հնարավորություն ընձեռել նաև ուսանողներին ներկայացնել իրենց ուրույն առաջարկները առկա խնդիրների զարգացման հեռանկարների վերաբերյալ։ Մրցույթն անցկացվում է երկու փուլով՝ գրավոր և բանավոր։ Այս տարի մասնակցության հայտ են ներկայացրել 30 ուսանող, նրանցից միայն 15-ն են աշխատանքը սահմանված ժամկետներում ներկայացրել։ Գրավոր փուլում առավելագույն միավորներ ստացած 5 մասնակիցներն անցել են երկրորդ փուլ։ Ամեն տարի Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահ Կարեն Զադոյանը, որպես գիտաժողովի հիմնադիր, մասնակիցներից մեկին շնորհում է խրախուսական մրցանակ, թե իր պատկերացմամբ ով է լավագույնը։ Այս տարի այն ստացավ գիտաժողովի 2-րդ տեղը զբաղեցրած ուսանողի Ռուզաննա Գզիրյանը, վերջինիս մրցանակը շնորհվեց ձեկույցում կարևոր հիմնախնդրի անդրադառնալու համար։ Ինչպես նշվեց, այդ մրցանակը տրվում է այն մասնակցին, ում ձեկույցում կար ինչ-որ յուրահատուկ բան կամ գրավում էր ժյուրի անդամը իր բանավոր խոսքով, տվյալ դեպքում ես իմ պարագայում գրավոր ձեկույցի հետ կապված էր, ես նշել էի կառավարման հարցում իմ նախնդիր, որ իրավաբանական ընկերությունները չպետք է հրապարակայնացնեն իրենց վստահորդների տվյալները։ Երրորդ հորիզոնականը զբաղեցրեց ոստիկանության կրթահամալիրի ակադեմիայի 4-րդ կուրսի ուսանող Սարգիս Մելքոնյանը, վերջինիս համար հաղթանակը սպասելի էր։ Նման միջոցառումները կարևորվում են, քանի որ իրավաբանական ֆակուլտետներում սովորողները ամրապնդում են իրենց տեսական գիտելիքները, ավելի խորապես են ուսումնասիրում նման միջոցառումների շնորհիվ տարբեր իրավունքի ինստիտուտներ և կարողանում են պրակտիկայում դրանք կիրառել։ Գիտաժողովի ավարտին ժյուրի անդամ Արփինե Եղիկյանը հույս հայտնեց, որ մասնակիցները առաջիկայում կշարունակեն մասնակցել նման միջոցառումների։ Միայն մրցակցության շնորհիվ է, որ կկարողանաք իրականում ինքներդ ձեզ համար գնահատել ձեր ուժերը և իմանալ, թե ինչ է ձեզ պետք առաջիկայում սովորելու և ավելին իմանալու
ավելի բարձր աստիճանների հասնելու համար։